Եթերում զինուժն է, մենք ամփոփում ենք շաբաթը, բարի երեկո։ Առաջարկվող բանակային թեմաների մասին նախամառոտ։ Զինված ուժերը համալրվում են դասակի հրամանատարներով, ծառայավայրեր են մեկնել պատիվ ունեմ ծրագրի մասնակիցները։ Հայկական բանակի կապավորների վաղվա հերթափոխը կարևորագույն մասնակցություններից մեկի ուսումնական գործընթացը ոչ մի վայրկյան չի դադարում։ Պատերազմի մասնակից հրետանավորը մասնագետները պատրաստում ռեպորտաժ դիվիզիոնի շտաբի պետի սխրանքի ու առօրյա ծառայության մասին։ Եվ այս թողարկման լուսավոր ակորդը նորածին մանկան ճիճ Ղուզանյանների ընտանիքում լույս աշխարհ է եկել 44-օրյա պատերազմում անմահացած հերոսի եղբայրը։ Նոյեմբերի 5-ը հայ հետախույզի օրն է։ Հատուկ նշանակության ստորաբաժանումների կատարած սխրանքների ու բացառիկ գործողությունների մասին, նույնիսկ նրանց մասնագիտական օրը հնարավոր չէ մանրամասն խոսել։ Բայց այս օրը ևս մեկ առիթ է նրանց երախտապարտ լինելու և հաճախ մահվան աչքերին նայող զինվորականների նվիրումը բարձր գնահատելու համար։ Նրանց զորատեսակը միակն է, որտեղ հերոսությունն առանց փառքի իրավունքի է, և իրապես հետախույզների կատարած առաջադրանքների մասին չեն խոսում նույնիսկ ամիսներ ու տարիներ անց, քանի որ մեր անտեսանների մարտիկների անելիքը ոչ այնքան մեր տարածքում է, նույնիսկ ոչ այնքան մեր տարածքից, որքան հակառակորդի թիթիկունքում։ Մասնագիտական օրվա արդիվ այսօր հատուկ նշանակության զորքերի զորամասը այցելել և շնորհավորել պաշտպանության նախարարը։ Նախքան հանդիսավոր միջոցառման մեկնարկը Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը և զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Պաշտպանության նախարարի առաջին տեղակալ գեներալ-մայոր Էդվարդ Ասարյանը ծաղիկներ են խոնարել 44-օրյա պատերազմի և դրան հաջորդած մարտական գործողությունների ընթացքում անմահացած զինծառայողների շատակ հավերժացնող Հուշանկյանն ու Խաչքարին։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության զինված ուժերի ռազմական հետախուզության մարտիկներին ողջույն։ Ողջույն բարձր։ Ողջունելով և շնորհավորելով հետախույզներին Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը բարձր է գնահատել հետախուզական ստորաբաժանումների դերն ու նշանակությունը 30-ամյա բանակի անցած ճանապարհին։ Նախարարը վստահեցրել է, որ առաջիկայում կստեղծվեն բոլոր անհրաժեշտ նախադրյալները և պայմանները, որոնք հնարավորություն կընձեռեն բարձրացնելու զինծառայողների մարտական և ֆիզիկական պատրաստվածությունը, ձեռք կբերվեն նոր արդի պահանջներին համահունչ հետախուզական միջոցներ։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարը հայտարարել է նաև նոր ծրագրի մեկնարկի մասին, որի շրջանակում առաջին հենց հատուկ նշանակության զորքերի զինծառայողները կմասնակցեն ատեստավորման գործընթացին, արդյունքում շեշտակիորեն կբարձրանա նրանց աշխատավարձը։ 30-ամյա հայոց պետականության պատմության մեջ իր ուրույն դերը ունի զինված ուժերի ամենակարևոր ստորաբաժանումներից մեկը։ Ես շատ եմ կարևորում հետախույզի դերը, հատուկ նշանակության ուժերի դերը, և մեր օրերում, երբ արդի մարտահրավերները, պատերազմի բնույթը փոխվել, և ըստ էության չի համապատասխանում նախկինում գոյություն ունեցած ստանդարտներին, այն բանակները, այն զինված ուժերը, որոնք կունենան ոչ ստանդարտ լուծումներ, նրանք մշտապես հաջողելու են։ Ես ևս մի անգամ ուզում եմ շնորհավորել բոլորիս այս կարևոր օրվա կապակցությամբ մեր նախաձեռնած բարեփոխումներին, ուզում եմ հաջող ընթացք մաղթել մեր գործընկերներին, մեր զինվորներին, սպաներին, այս մարտահրավերներին դիմակայելու և հաղթահարելու հետախույզին, հատուկ նշանակության ուժերի զինվորին համապատասխան կամքով։ Շնորհակալ եմ, շնորհավորում եմ։ Միջոցառման ավարտին հատուկ նշանակության ստորաբաժանումների մի խումբ զինծառայողներ պարգևատրվել են գերատեսչական մեդալներով, կրծքանշաններով և արժեքավոր նվերներով։ Ծառայում Հայաստանի Հանրապետությանը։ Նախարարը նաև հետմահու պարգևներ է հանձնել զոհված զինծառայողների հարազատներին։
Նոյեմբերի 5-ին պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը եղել է հանրապետության զորավարժաններից մեկում, որտեղ հետևել է պաշտպանության նախարարության կազմակերպած հրաձգության դասընթացների մեկնարկին։ Այս փուլում առաջնահերթությունը տրվել է իգական սեռի ներկայացուցիչներին։ Շրջելով բացազատված ուսումնական կետերով, նախարար Պապիկյանը հետաքրքրվել է գործնական վարժանքների ընթացքով, ինչպես նաև զրուցել մասնակիցների հետ։ Վարժանքներին ներգրաված իգական սեռի ներկայացուցիչները շնորհակալություն են հայտնել իրենց խնդրանքներին գործուն ընթացք տալու համար և հույս հայտնել, որ նմանօրինակ միջոցառումները շարունակական կլինեն։ Կլինի շարունակական, միանշանակ։ Կարևորը մեկնարկը տվել են։ Շնորհակալություն հայտնելով հայրենիքի պաշտպանության գործին անմիջական մասնակցության հայտ ներկայացրած կանանց, որոնց շարքերում կան նաև զոհված ինձարայոների մայրեր և կանայք, նախարար Պապիկյանը վստահեցրել է, որ այս պորսնական վարժանքների հաջող ավարտի դեպքում պաշտպանական գերատեսչությունը պատրաստական է դրանք փոխարինելու առավել երկար ժամկետ և բովանդակային ծրագրերով։ Գրանցվել է շուրջ 1500 քաղաքացի իգական սեռի, ում հետ մենք հիմա անցենք կացնում պարապմունքներ, գործնական պարապմունքներ, զենքի կիրառման, այսինքն վերջնանպատակը այդ զենքից գրակել և սովորել հրաձգություն, գրակային պատրաստություն։ Ես շափազանց տպավորված եմ նրանց հետ զրույցից, որովհետև այն ավյունը, այն ցանկությունը, որ ես տեսնում եմ, նաև ծրագրի շարունակականության համար շատ էական է։ Հնչեցին բազմաթիվ առաջարկներ հետագայում ծրագրերը անպայման շարունակելու, ինչ ծրագրեր ունեք, ինչպես եք պատկերացնում։ Հիմա առաջնային խնդիրը մեր շահառուների, նրանք ովքեր դիմել են, անցկացնել այս փուլում գրակային պատրաստությունը, այնուհետև անդրադարձ կունենանք ծրագրերի շարունակականությանը, նախ նույնը կունենանք մարզերում, սա միայն երևանյան կոնտինգենտի հետ էր, այսպես ասած, և հաջորդիվ նաև ավելի երկարաժամկետ ծրագրեր կունենանք, այդ թվում նաև ճամբարային կայանում որևէ տեղ և իհարկե ավելի խորացված գրակային պատրաստություն, այդ թվում նաև տարբեր զինատեսակներից։ Ուզում եմ, որ իմ աղջիկները տեսնեմ, որ իրանց մայրիկը չի վախենում, ու իրանք էլ չվախենան։ Հիմա, եթե նշանը բռնում եք, արդեն ձեր թիվը։ Գրակելուց գոհ եմ, որտեղ մի հատ եմ կպել, բայց հիմնականում մոտ էի գրակում, բայց ափսոս այդ մի հատ էլի թիրախավորեցի։ Դեպի նշանակված դիրքերը, առաջ։ Մեր երկիրը բոլորինը սա ու պետք է բոլորս կարողանանք ճիշտ մեզ դրսևորենք հարկ եղած դեպքում։ Այս շաբաթ պատիվ ունեմ ծրագրի նոր հերթափոխի մասնակիցներն ավարտեցին ուսումնառությունը։ Կարգի համաձայն նրանք քաղաքացիական ուսումնառությանը զուգահեռ ձեռք են բերել նաև զինվորական մասնագիտություններ և առաջիկա տարիներին կանցնեն ծառայության արդեն սպայի կարգավիճակում։ Այլընտրանքային ծառայության այս տարբերակի շնորհիվ տղաները ժամկետային զինվորի փոխարեն որպես հրամանատար են զորակոչվում և հանրապետության զորամասերում ու հատկապես մարտական հերթապահություն իրականացնող ստորաբաժանումներում անցնում դասակի ղեկավարի պարտականություններին։ Ներսես Իվանյանի ռեպորտաժը։ Շարահրապարակում պատիվ ունեմ ծրագրով բանակը համալրող տղաներն են, դրանց առջև հպարտ ծնողներն են ու հարազատները։ 2.5 տարի քաղաքացիական բուհերում ուսման զուգահեռ նրանք կոփվել, յուրացրել են ռազմական գործը։ Օրդնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն։ Եվ ահա տերունական միասնական աղոթքով մեկնարկում է ավարտական հանդիսությունը։ Պարոն փոխգնդապետ, Լեցենան Թովանյանը ներկայացել է սպայական վկայական ստանալու համար։ Կուրսանտական ուսադիրները, սպայականով փոխարինած ծրագրի մասնակիցները ստացան սպայի վկայականները, շապատանցել, իբրև դասակի հրամանատարներ կհամալրեն ազգային բանակի շարքերը։ Շնորհավորում եմ։ Սահարական Հայաստանի Հանրապետությանը։ Շնորհավորում եմ առաջին սպայական կոչումները ստանալու կապակցությամբ։ Շնորհավորելով նորընտրած սպաներին, պաշտպանության նախարարի տեղական Արման Սարգսյանը վստահություն հայտնեց, որ բուհերում ճշգրիտ գիտություններն ու հումանիտար առարկաները յուրացրած ռազմական գործը տեսական պարապմունքների և ուսումնավարժական հավաքի ընթացքում սերտած լեյտենանտները նոր շունչ և որակ կհաղորդեն զինված ուժերին։ Գոհունակությամբ պետք է նշենք, որ բոլորդ արձանագրել եք
դրական կրթական ցուցանիշներ։ Վստահ եմ, որ այս մուտքը պաշտպանության նախարարություն եւ զինված ուժեր նշանավորվելու են նոր մոտեցումների սկզբնավորմամբ եւ առաջին հերթին մարդկային, այսպես քաղաքացիական մտածողություն գումարած զինվորական գործ իմացության պոշտված սպաներով համալրվածությամբ։ Հնարավորություն է տալիս այս ծրագիրը, որ հետ չընկնել քաղաքացիական կրթությունից սովորել, ընդև ավարտելուց հետո նոր մեկնել զինվորական ծառայություն որպես սպա։ Արսեն Բեյնալյանը մեկն է ծրագրի շրջանավարտներից, ասում է, շնորհիվ դրա ոչ միայն կրթություն ստացավ քաղաքացիական բուհում, այլև զինված ուժերը համալրում է իբրև բանիմաց սպա։ Պատիվ ունեմ ծրագրով ծառայելու դեպքում, իմ ուժերը ավելի ճիշտ կօգտագործեմ, իմ համալսարանական կրթության հետ մեկտեղելով ռազմական կրթությունը դասակերպի համատար ես ավելի լավ կդերսավորեմ բոլոր հնարավորությունները։ Ես նույնպես որոշեցի ընտրեմ տվյալ ծրագիրը եւ առաջնորդվեմ տվյալ ծրագրով։ Արսենի հետ համակարծիք է նաեւ Կարլենը, որը հավելում է, իբրև սպայի զավակ պարտք ունի թե հոր եւ թե պատերազմի ընթացքում զոհված ընկերների առջեւ։ Համարելով համ հոգեհարազատ, համ ունենալով ընկերներ, ովքեր որ քաջաբար կռվին ընկան, որոշեց իրանց կիսա թողած գործը հարցնել ավարտին։ Նույն օրը Պաշտպանության նախարարության վարչական համալիրում անցկացվեց ծրագրի շրջանավարտների վիճակայունությունը, որի ընթացքում ապագա դասակի հրամանատարները պատակականության սկզբունքով ընտրեցին իրենց ապագա ծառայվայրերը։ Դժվարին ժամանակներում ենք գնում բանակ, դա հասկանում ենք բոլորս, բայց պատասխանատվությունը նվիրում է միևնույն ժամանակ մեծ է եւ պարտավոր է ստեղ։ Ներսես Սիվանյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ։ Զինված ուժերում ուսումնական գործընթացը ոչ մի օր չի դադարում։ Հայկական բանակի բազմափորձ սպայակազմը մասնագետները պատրաստում ժամկետային զինվորների շարքերից։ Սա մեր զինված ուժերի շարունակական զարգացման ու փորձի փոխանցման կարևորագույն բաղադրիչներից մեկն է։ Այս անգամ պատմելու ենք զորատեսակներից կապի եւ կապավորների մասին։ Ուսումնական զորամասերից մեկը մեր զորքերի համար պատրաստում է կապավորներ, որոնք ամիսներ անց մեկնելու են մարտական հերթապահություն իրականացնող զորամասեր իրենց գիտելիքն ու հմտությունը առաջնագծում ծառայեցնելու համար։ Կապը մեր հայրենիքի պաշտպանության անկյունաքարային ուղղություններից է, առանց որի անհնար է ներդաշնակ գործողություն ծավալել։ Պարապմունք 1. Զենքով վարժությունների կատարումը տեղում եւ շարժման ընթացքում։ Օրվա կարգացուցակով նախատեսված հերթական դասաժամն է ուսումնական զորամասում։ Իմ համար մեծ պատիվ է, երբ ես կրում եմ այս համազգեստը, մեծ պատիվ է ծառայել Հայաստանի Հանրապետության զինված ուժերում, մեծ պատիվ է, որ ես գտնվում եմ իմ եղբայրների կողքին, թեկուզ այն ամենածանր իրավիճակներում։ Ու այդ պատվով ծառայելու գիտակցությունն է մեզ պարտավորեցնում, որպեսզի մենք շատ լավ տիրապետենք մեր գործին, շատ լավ իմանանք մեր գործը, թե ինչ պետք է անենք մարտի դաշտում։ Վարժությունը կատարում ենք, հոգը, ուլասներ, Կուրսանտները սովորում են զենքով վարժաձևերը ճիշտ եւ հստակ կատարելու կարգը, քայլերի հաջորդականությունը։ Առայժմ շարքային, իսկ մի քանի ամսից որպես սերժանտներ նրանք ստանձնելու են կրտսեր հրամանատարի պարտականությունները։ Քանի որ դառնալու եմ կրտսեր հրամանատար, քաջ գիտակցում եմ իմ առջև դրված պատասխանատվությունը, ուստի այդ ամենը գիտակցելով խիստ ուշադրություն ենք դարձնում մեր դասերին, հատկապես մասնագիտական դասերին, որպեսզի կարողանամ օգտակար լինել հայոց բանակին։ Մասնագիտական պատրաստության 6-ամսյա դասընթացն ավարտելուց հետո տղաները կմեկնեն հիմնական զորամասեր որպես կապավորներ։ Մինչև այդ նրանք դեռ պետք է սովորեն ճիշտ օգտվել կապի տարբեր միջոցներից, ռադիոկայաններից, սերտեն յուրաքանչյուրի մարտավարատեխնիկական բնութագիրն ու կիրառման առանձնահատկությունները։ Ստացնող կապի անգծները լինում են նաև երկու տեսակի՝ պաշտպանված եւ ոչ պաշտպանված։ Ծառայության նկատմամբ տրամադրվածությունը շատ լավ է։ Վերջին գործողություններից հետո հիմա ավելի ենք զգոն, ավելի ենք ուշադիր մեր դասերին, մեր ամեն ինչին։ Ո՞վ կա կապի մեջ առաջինին։ Երկրորդը կապի մեջ է։ Երկրորդ ո՞նց է ընդունում։
Ես ընթացքում հասցրել ենք ուսումնասիրել շատ ռադիոկայաններ, շատ հետաքրքիրը դրանց ուսումնասիրությունը, դրանց գործընթացը, ոնց են իրանք աշխատում, ոնց են իրար հետ կապնվում, այդ ալիքների տարածումը, ոնց են գերկարճ ալիքները, կարճ ալիքները տարածում։ Նախատեսված ընթացքում տարբեր պայմաններում խաղալու։ Լավ մասնագետ դառնալու նպատակն ու ցանկությունն էլ ուղեկցվում է կուրսանտների օրինակելի ծառայությամբ։ Ուսումնական առօրյան հագեցած է եւ այդ առօրյայի յուրաքանչյուր բաղադրիչին զինվորները վերաբերվում են մեծ պատասխանատվությամբ, բանակի մարտունակության ամրապնդման գործում իրենց համեստ ներդրումն ունենալու պատրաստակամությամբ։ Հենց առաջի օրվանից սիրել եմ կապավորի մասնագիտությունը։ Իհարկե, երևի զորքերի ամենակարևոր մասնագիտությունն է, որովհետև կապը հանդիսանալով զորքերի կառավարման հիմնական միջոց, կապի միջոցով են մարտավարական օղակներում իրար հետ փող գործակցում եւ դրանով են նախատեսված զորքերի ճշգրիտ գործողությունները։ Ծառայում եմ մարտական տրամադրվածությամբ, ծառայում եմ արդեն այսօր 3 ամիսից լրացավ, 3 ամսվա ծառայող եմ։ Դառնալով եմ կապավոր հրախուսային ջոկի համանատար, հիմնականում գծալարային կապ եմ ապահովելու մարտավարական օղակներում, մեր դիրքերում։ Կապը ընդհանուր շատ հետաքրքիր մասնագիտություն է։ Մենք օգտագործում ենք ռադիոկայանները։ Ռադիոկայաններով կապ ենք հաստատում տարբեր հեռավորության վրա գտնվող մեկ այլ ռադիոկայանի։ Սահմանային վերջին դեպքերից հետո հատկապես բոլորն առավել մեծ ուշադրությամբ են վերաբերվում դասերին եւ ձգտում հասնել մասնագիտական պատրաստության բարձր նշաձողի։ Քաջ գիտակցելով կայուն եւ հուսալի կապի ու հմուտ կապավորի խիստ կարեւորությունը բանակում, վարժադաշտում եւ ռազմաճակատում։ Առանց կապի կառավարում հնարավոր չի կատարել, այդ պատճառով այդ ամենը չգիտակցելով ավելի բարձր մարտունակությամբ, ավելի բարձր պատրաստակամությամբ ենք մոտենում այս գործին։ Ծառայության մեջ պետք է լինել առաջամարտիկ, կուրսանտների վստահեցումն է, սովորում են այնպես, որ շատ շուտով իմացածն ու սովորածը կարողանան անսխալ ու ժամանակին կիրառել գործնականում, ուսումնամարտական ցանկացած առաջադրանք կատարելիս։ Բոլորս էլ քաջ գիտակցում ենք, որ պետք է հասցնենք բոլոր թեմաները, թե բոլոր դասերը հյուրացնենք եւ դառնանք մեր մասնագիտության մեջ առաջատարներից մեկը։ Գիտակցում ենք մեր այսօրվա զինվորի մարտիկի պարտքը, որը ճիշտ է 2 տարով ենք ծառայում, բայց եթե այնպիսի դեպք լինի, որ ծառայությունից հետո էլ պետք գա մեր հայրենիքին, մեր բանակին օգնելու, անպայման բոլորս էլ, թե սկապավորի մասնագիտությամբ, թե մյուսը հրետանավոր, բոլորս էլ գնալու ենք եւ կանգնելու ենք մեր կրծեր եղբայրների, մեր եղբայրների կողքին եւ կատարելու ենք մարտիկի զինվորի պարտքը անվերապահորեն։ Կապավոր կուրսանտները ուսումնական կիսամյակը կամփոփեն ավարտական քննություններով, որից հետո նոր միայն կհամալրեն կրծեր հրամանատարների նոր հերթափոխը, իսկ առջևում գործնական պարապմունքներն են դաշտային պայմաններում։ Հովանես Պարաշյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ։ Եվս մեկ ռեպորտաժ ուսումնական զորամասից մեր հաջորդ տեսանյութը հայկական զինուժի օրինակելի սպաներից մեկի մասին է։ Դիվիզիոնի շտաբի պետը, չնայած երիտասարդ տարիքին, արդեն հասցրել է մասնակցել թեժ մարտերի 44-օրյա պատերազմից մինչև վերջին մարտական գործողությունները։ Մատուցած բացառիկ ծառայությունների համար մեր հրետանավոր հրամանատարը արիության համար մեդալով է պարգևատրվել։ Այսօր Մայոր Հավտոյանը պատրաստում է հրետանավորներ ժամկետային զինծառայողների շարքերից, տեսական դասերին ներկայացնում է այն հնարավոր իրադրությունները, որոնցում կարող է հայտնվել հրետանային ստորաբաժանումը եւ թե ինչպես պետք է գործել առաջադրանք ստանալիս։ Գործնականը կցված տեխնիկայի փայլուն տիրապետումն է, առանց որի պարզապես անհնար է հաջողության հասնել։ Ուրեմն աշխարհի կազմը մասնակցել ենք պարապմունք։ Գործնական վարժանք անցկացնող Մայոր Հավտոյանը 44-օրյա պատերազմում եւ սեպտեմբերյա մարտական գործողություններում աչքի ընկած սպաներից է։ Յուրաքանչյուր վարկյանը մարտական մեքենայի կրակի համար կարևոր է։ Ասում է, փոքրուց սիրել է զինվորականի գործը, ձգտել եւ փափագել է նմանվել Արցախին առաջին պատերազմի հերոսներին, հատկապես Մոնթե Մրքունյանին։ 13-14 տարեկանից արդեն որոշել եմ իմ մասնագիտությունը, ինչ ուղղությամբ պետք է հետագա գործունեությունը ծավալեմ։ Ու այդ 5 դարա, որ 2010 թվականին ընդունվել Ազգին Սարգսյան անվան ռազմական ինստիտուտ, ու
չեմ կարծում ուրիշ այլ մասնագիտություն, որը ավելի շատ կարաս ներդնես քեզ ի պաշտպանություն հայրենիքի, շահերի։ Թողներ քրական դիրքը ավարտ։ Գերազանց առաջադիմությամբ ավարտելով բուխն ու համադրելով զիմացուժեի շարքերը, Արմանը միջևորս չի դադարում զբաղվել ինքնակրթությամբ, որեցով կատարելագործում է մասնագիտական ընտրությունները, ձգտում եւ մշտապես հայտնվում է լավագույնների շարքում։ Այսօր դինամիկան բոլորս տեսնում ենք, թե պահանջները զինվաճուժերի հանդեպ, թե մարտավարության նոր տեսակները ոնց են զարգանում, այդ ամեն օր սովորելու բան ենք, մենք չենք կարա մի տեղում կանգ առնենք ու միշտ կրթվելու, միշտ զարգացնելու տեղ ունենք։ Ստորաբաժանման մարտունակության եւ առաջընթացի գաղտնիքը միակուր կոլեկտիվն է, նկատում է մայորն ու հավելում, որ բազմաթիվ փոխհարաբերություններում անհրաժեշտ է լինել սրտացավ, ստեղծել վստահության մթնոլորտ, լինել արդար թե պատժի, թե խրախուսանքի առումով։ Ամենակարևորը պետք է վստահություն ունենա ենթակազմակազմը քո հանդեպ եւ վստահ լինի, որ մարտական գործողությունների ժամանակ դու իզորի ես կառավարել իրենց։ Պետք է մտնես զինվորի հոգեբանության մեջ, հասկանաս ցանկացածի առանձնահատկությունները, խոցելի տեղերը իրենց ամենակարևորը, ով ինչից կվախենա, ով ինչից կոգևորվի, այդ ամենը չի շատ պետք է գալի մանավանդ մարտի դաշտում, որ իմանաս քո ենթականերին ոնց պետք է ղեկավարես։ Մի օրվա աշխատանք չի, երկու օրվա աշխատանք չի, երկար ժամանակ է պետք, որպեսզի հասնես նրան, որ զինվորը քեզ որպես ամեն առաջին հրամանատար տեսնի իր կողքին, հետո որպես մարդ, ում կարելի է վստահել նույնիսկ անձնական խնդիրները քո առաջ բացելով։ Պատերազմին մասնակից շատ սպանդերի նման Արմանն էլ չի սիրում տեսախցիկի առջև պատմել դրա մասին, փոխարենը խոսում, հանդակույցը պարտանում է իր հետ կրված զինվորներով։ Երբեք չի մոռացվի իմ զինվորների պահվածքը, եթե խաղաղ պայմաններում կարող է պայտակ նայենք 18 տարեկան, 19 տարեկան դեռ հասուն կյանք չմտած, բայց մարտի դաշտում զգում ես, որ կողքիդ արդեն հասուն տղամարդ կանգնած, քո ծանրությունը, քո վիշտը իր հետ կիսող, քո հաջողություններով, քո հետ միասին ուրախացող եւ պատրաստելով հետագայում իրս արժե դրա ցանկացած խնդիր առանց ընկճվելու, առանց ընկրկելու կատարելու։ Շարունակելով միտքը, Մայոր Հավտոյանն ասում է, երբեք չի մոռանային հերոսական դրվագները, որոնց ընթացքում, անտեսելով ցավն ու կյանքին սպառնացող վտանգը, զինվորները նետվում և փրկում էին իրենց ինակիցների կյանքը։ Այս պատերազմից կարասլացնեմ հաշվարկիրանատար Նուրիջանյանին, որ այս պահին էլ գտնվում է մարտական հերթապահությունում, իրոք տակ մարտական մեքենան նոր կրակած, տակ որ հնարավոր չի դրան կպնել, ձեռքերը վառելով փորձում էր հաջորդը լիսկավորել ու ոչ մի վարկյան չասեց հոգնեցի կամ մատս վառեցի կամ նույն հերոսական դրվագներ 44-րդ պատերազմից կարամարազնացնեմ։ Պատերազմի դաշտում ցուցաբերած խիզախության համար Արման Հավտոյանը արժանացել է արիության մեդալի։ Աշխարհ ուշադրություն։ Ինքը մայորը ամենից կարևոր ձեռքբերումը համարում է այն, որ թե 44-օրյա պատերազմի եւ թե սեպտեմբերյան մարտական գործողությունների թողբոհով անցած ենթակա բոլոր զինվորները ողջ եւ առողջ վերադարձել են զորամաս, պատրաստ միասնաբար նույն ոգով ու վճռականությամբ կրկին պաշտպանելու հայրենիքը։ Պատերազմից հետո իմ մեջ ավելի ամրապտվեց այն համոզունքը, որ ոչ մի վարկյան հանգստանալու ժամանակ մենք չունենք։ Ամեն մի դրվագ ուսուցանել է ու ամեն մի դրվագով փորձում ենք այս օրերին զինծառով չեն տեսել այդ ամեն ինչը, սովորացնենք, որ իրանք անակնկալի չգան մարտի դաշտում։ Ու թեկուզ լավ լինելու դեպքում չենք ասում ապրեք, վсё լավա, ասում ենք չէ, էլի խնդիր կա, էլի տեղ ունենք աշխատելու ու այդ ձևով փորձում ենք հասնել կատարելության։ Խոսելով պատերազմի նկարտումների եւ նպատակների մասին, Արման անկեղծանում է. իր համար զինվորական ծառայությունը զուտ մասնակցություն չէ, այն հայրենակիցների եւ հարազատ բնորանի պաշտպանության անդուլ առաքելություն է, առանց որի անգին խաղաղությունն ու մեզ համար սովորական դարձած կենսակերպը պարզապես անհնար կլինեն։ Պատերազմից հետո իմ մեջ ավելի ամրապտվեց այն համոզունքը, որ աշխատելու տեղ միանշանակ շատ ունենք, ենթակազմակազմը կրթելու տեղ շատ ունենք, որովհետև մի ժամանակատված ունենք ապրում, որ ցանկացած վարկյանը պետք է պատրաստ լինենք հակառակորդի կողմից ցանկացած գործողություն դիմակայելուն։ Ու ես չեմ պատկերացնում ուրիշ ինչ համակարգում լինեի, որ ինձ հանգիստ զգա ես պայն, որ ինչ որ բան կարողացել եմ անել պետական սահմանները մեր հայրենիքը պաշտպանելու գործում։ Ներսես Իվանյան, Վոլոդյա Տերաստվածատրյան, Զինուշ։
Անցնող շաբաթվա բանակային անցուդարձի մի քանի այլ իրադարձությունների մասին համառոտ եւ մեկ տեսաշարով։ Նոյեմբերի 1-ին Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի գլխավորությամբ եւ Պաշտպանական գերատեսչության զինված ուժերի եւ զինված ուժերի գլխավոր շտաբի ղեկավար ու բանակային զորամիավորումների հրամանատարական կազմերի մասնակցությամբ անցկացվել է աշխատանքային խորհրդակցություն։ Քննարկվել են զինված ուժերում զմերային փուլի նախապատրաստական միջոցառումների, ինժեներական եւ թիկունքային ապահովման հետ կապված մի շարք հարցեր։ Նախարարին զեկուցվել է հոկտեմբերի 14-ի խորհրդակցությանը տրված հանձնարարականների կատարման ընթացքը։ Բարձրացված խնդիրների առնչությամբ նախարար Պապիկյանը ցուցումներ եւ հանձնարարականները տվել պատասխանատու ստորաբանություն բաժանումների ղեկավարներին։ Նոյեմբերի 2-ին Պաշտպանության նախարարն ընդունել է Վրաստանում Եվրոպական միության դիտորդական առաքելության ղեկավար եւ Հայաստանում դիտորդական կարողության ղեկավար Մարեկ Շիգելին եւ Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավար Անդրեա Վիկտորինին։ Սուրեն Պապիկյանը բարձր գնահատելով դիտորդական առաքելության աշխատանքը վերահաստատել է դրան աջակցելու պատրաստակամությունը։ Քննարկվել են դիտորդական առաքելության գործունեությունը եւ գործակցության առնչվող հարցեր։ Նոյեմբերի 1-ին տեղի ունեցել 44-ի տղերքը գիրք ալբոմի շնորհանդեսը։ Գրքում ներկայացված են պատերազմի վավերագրող Դավիթ Թորոսյանի պատերազմի օրերին Արցախում արված 705 լուսանկարները եւ 44 տեսանյութերը մակագրություններով, որոնք հակիրճ, բայց դիպուկ նկարագրում են պատերազմն իր բոլոր կողմերով։ Լուսանկարներում ոչ այնքան պատերազմի ցավն է, որքան հանուն ամենակարևորի ամենաթանկը զոհաբերելու պատրաստակամությունը դաջված յուրաքանչյուր կադրում։ Գրքում տեղ են գտել նաև հեղինակի հուշերը, ռազմադաշտային անմիջական պատմություններ, որոնք ներկայացնում են պատերազմն ինչպես որ կա։ Գիրք ալբոմ կազմելու գաղափարն առաջացել է դեռևս պատերազմի ընթացքում, իսկ ուղերձներն այսօրվա ուղալիքի համար են։ Դավիթ Թորոսյանն իր աշխատանքն ամփոփում է այսպես. Գիրքը հոգու պարտք է այն տղերքին, որոնց վերջին նկարողը ես էի։ Հոկտեմբերի 31-ին Արցախի հերոս Հայկ Կիրակոսյանի զոհվելու երկրորդ տարելիցին հերոսի ծննդավայրի Արագածոտնի մարզի Արագած գյուղի Դերենիկ Դեմիրճյանի անվան միջնակարգ դպրոցում տեղի ունեցել հերոսի անվան նախնական զինվորական պատրաստության դասարանի բացման արարողությունը։ Դասասենյակի բացումից հետո մշակույթի տան բակում տեղադրված հերոսների հիշատակը հավերժացնող խաչքարի մոտ ներկաները ծաղիկներ են խոնարել, ապա այցելել գյուղի զինվորական պանթեոն, որտեղ ննջում է նաև Հայկ Կիրակոսյանը, որին հետ մահուշնորվել է գնդապետի կոչում։ Ռազմական կրթություն ստանալուց անմիջապես հետո Հայկ Կիրակոսյանը տեղափոխվել էր Արցախ եւ վերջին 14 տարին ծառայել պաշտպանության բանակում իր ընտանիքով՝ կնոջ, 13-ամյա դստեր եւ 11-ամյա որդու հետ հաստատվել Հադրութում։ Պատերազմի առաջին օրից Հայկ Կիրակոսյանը ռազմաճակատում էր, չնայած բեկորային վիրավորում էր ստացել, չէր լքել մարտի դաշտը։ Ինքն իր վերքերը մշակել էր ու շարունակել պայքարը։ Պատերազմի օրերին սպան անօրինակ քաջություն է ցուցաբերել։ Ցավոք զոհվել է հոկտեմբերի 31-ին Մարտունու շրջանի պաշտպանության մարտերում։ Երևանի Միքայել Նալբանդյանի անվան համար 33 հիմնական դպրոցում տեղի է ունեցել հուշ ցերեկույթ, նվիրված 44-օրյա պատերազմում անմահացած կամավորական Արայիկ Բաղդասարյանին։ Նրա անունով դասասենյակ է բացվել։ Արայիկը ռազմաճակատ է շտապել պատերազմի արդեն երկրորդ օրը, մարտնչել մի շարք ուղություններում, կատարել բարդ մարտական առաջադրանքներ, հերոսաբար զոհվել ջրականում, հերթական մարտական խնդիրը կատարելիս։ Արայիկը որպես կամավորական մասնակցել է նաև քարորիա ռազմական գործողություններին։ Մեր զինվորների ու սպաների սխրանքները իսկապես բացառիկ են ու անկրկնելի։ Մեր ժամանակների խիզախ հայրենիներից մեկն էլ Վահագն Հովակիմյանն է, որը 44-օրյա պատերազմի անմահ հերոսներից է։ Վահագն իր կյանքի գնով է կասեցրել թշնամու հարձակումը, քարշելով Նռնակի օղակը։ Զինվորը կռվել է Մատաղիսում մասնակցել ռազմավարական նշանակության բարձունքի պաշտպանությանը, փայլուն իրականացրել նաև իր առջև դրված մյուս մարտական խնդիրները։ Նաիրա Համբարձումյանի անդրադարձը։ Դեռևս կոմանդորի Գևորգ Կիրակոսյանի մասին ռեպորտաժ պատրաստելիս նրա լուսանկարներից մեկում նկատել էինք ճիշտ նույն գլխարկը, որը մի առիթով տեսել էինք կրծեր սերժանտ Վահագն Հովակիմյանի գլխին պատերազմական լուսանկարներից մեկում։ Գլխարկը Գևորգինն էր, իսկ թե ինչպես էր հայտնվել Վահագնի մոտ, ինչ կապ էին ունեցել Մատաղիսի այսօր արդեն լեգենդար երկու պաշտպանները, պետք է որ պատահական դիպված չլիներ։ Մոտ 4 տարի Վահագը եղել է Չիտայում, 2 տարեկան հասակից մինչև դպրոցական հասակը։ Նոր 2006 թվականին մենք որոշեցինք տեղափոխվել Հայաստան, որտեղ արդեն Վահագը պետք է գնար առաջին դասարան։ Դա չէ ուզում, որ Ռուսաստանում սովորել, այլ դպրոցը ճիշտ այնտեղ մաքուր արդեն ռուսերեն լեզվին հոյակապ տիրապետում էր, որտեղ դեմ մարդապարտեզ էր գնացել և այլը, բայց որոշեցինք, որ պետք է գնար հայկական դպրոց և վերադարձանք Հայաստան։ Վահագնը դեռ վաղ հասակում էր տարբերվում, նա մտածողությամբ, ինտելեկտով նման չէր իր հասակակիցներին։
հաճախում էր շախմատի պարապմունքների ու հաճախ էր ներգրավվում տարբեր մրցաշարերում և երբեմն էլ վերադառնում էր պարտված, բայց զարմանալիորեն երջանիկ։ Նա ինքը չէր պարտվում, խաղի ելքը ինքն էր այդպիսին ընտրում, որ մրցակիցն էլ վայել էր հաղթանակի բերկրանքը։ Երևի հենց այս վեհանձնությունն էր Վահագնի անբացատրելի ուժեղ ու կամային լինելու հիմքում, ու ամեն անգամ ինքն իր ուժից ասես էլ ավելի էր խանդավառվում, ուժի ուժեղ լինելու Վահագնի ընկալումներն այլ էին։ Պատմություն լավ գիտեր ու սուր վերլուծական մտքի շնորհիվ եղելությունների այսօրեական իրադարձությունների մասին ինքն իր հստակ դիրքորոշումներն ուներ, հիմնավորված ծանրակշիռ։ Հենց Վահագնի նախաձեռնությամբ ընտանիքը մեկնել էր Արցախ շրջագայության։ Անժելան հիշում է, բազմից սեր կրկնում, որ Արցախում է ծառայելու ու մնալու է Արցախում։ Միշտ մորն ասում էր, ոչ թե ասում էր, այլ կատակով ասում էր, «Մամ, ես գնալու եմ Մադաղիս ծառայեմ, կամ Եղնիկներ, հանկարծ չնեմ չիմանամ, ասես թե ինչ տեղ է, ես գնացե, ես ուզում եմ Ղարաբաղ ծառայեմ»։ Հոպարը որ ծառայելա ոնց է, նորմալ է, ամեն ինչ նորմալ, նորմալ ծառայելու եմ գամ։ 2019-ին Վահագնը ընդունվում է Երևանի Պետական համալսարանի Արևելագիտության ֆակուլտետ։ Հուլիսի 30-ին զորակոչվում է ժամկետային զինվորական ծառայության, ծառայության վայրը՝ Մատաղիս։ Ճշգրիտ հաշվարկի բացառիկ կարողություններով, ռազմական գիտելիքներով և անբնական համարձակությամբ օժտված զինվորին հրամանատարությունը գործուղում է սերժանտական դասընթացների։ Կարճ ժամանակ անց կրտսեր սերժանտ Վահագն Հովակիմյանը ստանձնում է մարտական դիրքի ավագի պարտականությունները։ Վահագնը տիրապետում էր միանգամից մի քանի զինատեսակի, սովորում էր անընդհատ, նա պարզապես զինվոր չէր, հայրենիքի պաշտպան էր այս ձևակերպման ամենաուղիղ իմաստով։ Պատերազմի առաջին իսկ օրից Վահագնը առաջնագծի ամենաթեժ կետերում էր՝ Մատաղիս Թալիշ հատվածում։ Լինելով իր գործի գիտակը, Վահագնը պահանջված նշանառու էր, որին տեղափոխում էին դիրքից դիրք։ Եթե ասեմ, որ ես եմ այդպիսին դաստիարակել կամ ինչ-որ մայր ծնողն այդպիսին դաստիարակել, չէ, դա իր գեների մեջ կար, որովհետև նա միշտ սիրում էր, պատմությունը շատ էր սիրում, հետաքրքրասեր էր, միշտ հարցնում էր, նամանավանդ այս մեր 90-ականների պատերազմի ժամանակ ինքը շատ հարցեր էր տալ, որովհետև ուրեխպարս, փոքր ուրեխպարս նույնպես զոհվել է այդ պատերազմի ժամանակ, նա միշտ ուզում էր նմանվել, ես պետք է նմանվեմ իմ ուրեխպարին, էլի Վալոդյա ուրեխպարին։ Սեպտեմբերի 29-ից 31-ը Վահագնի հրաձգային վաշտը ընկնում է շրջափակման մեջ։ Վահագնը և իր հրամանատարը երկու օր կռիվ տալով երկուսով հետ են մղում թշնամու գրոհները։ Այսպես նրանք ապահովում են ծառայակից ընկերների անվտանգ նահանջը շրջափակումից դուրս բերելով մի ամբողջ վաշտ։ Վահագս որպես զինվոր, որպես տղամարդ, կազմավորվավ բանակում այդ տարի 3 ամիս ծառայության ընթացքում, որովհետև ես իր մեջ շատ բան զգացի, փոփոխություններ դեպի այդ տղամարդկության, այդ ոգին իր մեջ, այդ հայրենիքի, այդ հայրենասիրությունը այդ երեխու մեջ արտնացել էր, մի տեսակ այլ ձև էր արտնացել։ Բարձունքը, որի պահպանությունը վստահված էր Վահագնի ստորաբաժանմանը, հայկական առաջապահ ուժերի համար ռազմավարական մեծ նշանակության կետ էր։ Կորցնելով առաջնագծի այս հատվածի վերահսկողությունը, փաստացի թշնամու առաջ բացվելու էին պաշտպանական գծի հյուսիսային հատվածի դարպասները, հակառակորդը հասնելու էր Մարտակերտ քաղաք։ Վահագնի անձնուրաց սխրանքի շնորհիվ հաջողվում է ժամանակավորապես կասեցնել հակառակորդի առաջխաղացումը։ Առաջի օրերն էր պատերազմի, զանգեցի, ասեցի, ոնց ես, հերոս տղես, ասեց, հերոսանում եմ, մամ ջան, ուրախ, սվարթ։ Հոկտեմբերի 13-ից ադրբեջանական զինուժը լայնածավալ գրոհի է անցնում։ Զինամթերքն արդեն սպառվում էր, տղաներից շատերը զոհվել էին, մյուսները տարբեր վիրավորումներ ունեին։ Վահագնն ու ընկերը լեյտենանտ Արսեն Նիկողոսյանը մնում են դիրքում ապահովելու իրենց մարտական ընկերների հետ նահանջը։ Հակառակորդը գրոհել էր ամբողջ ուժով, գործի դնելով թե հրետանի, թե ավիացիա։ Արսենը մարտի ընթացքում զոհվեց։ Թե ինչ էր զգում այդ պահին հենց նոր աչքի առաջ մարտական ընկերոջը կորցրած զինվորը, թե որքանով էր գիտակցում իր առջև դրված մարտական խնդրի լրջությունն ու կարևորությունը, դրա մասին հետագայում մարմինների որոնումների ժամանակ ադրբեջանցի զինվորականներն էին պատմել Վահագնի հորը Հրաչյային, վստահեցրել, թե իր որդին հերոսի պես է կռվել։ Մի օր երևի հանգիստ օր էր,
թե ուղակի մտածում էր, որ էլ չի խոսելու, հոր հետ երկար զրուցում ունեցավ, ասեց պապ, գիտես հերը, թե Վահագս, ուզում եմ, որ գամ քո հետ, քո մոտ լինեմ, ասեց չէ պապ, ես քո իմացած կռիվը չի։ Դու գա ստեղ ինչ անես, քո դու անելիք չունես ստեղ, դու գիտես դե Վարկյանը կյանք արժե, քանի անգամ եմ ես բան պրծե մահից։ Թեպետ արդեն վիրավոր, բայց Վահագնը շարունակում է կրակվարել մինչև այն պահը, երբ նկատում է դիրք մտնող թշնամու զինվորներին ու ձգում նռնակի օղը։ Կյանք, կյանքի դիմաց, սկզբունքով։ Վահագնը իր անօրինակ սխրանքների համար պարգևատրվում է մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանով։ Վահագնի մարմինը հայկական կողմին հանձնվեց 85 օր հետո, և միայն այդ ժամանակ էր հայրը Հրաչյան հասկացել, թե ինչ նկատի ուներ ադրբեջանցի զինվորականը, որ մարմինների որոնողական աշխատանքների ժամանակ իրեն ասել էր, թե իր որդին հերոսի պես է կռվել։ Վահագնի մարմինը հայկական կողմին էր հանձնվել ամբողջությամբ ճանաչելի, անձնական իրերն ու անգամ ծոցագրպանի աստվածաշունչն իրենց տեղերում։ Ըստ երևույթին, հակառակորդն ինքն էլ հասկացել էր, թե ում հետ էր պատիվ ունեցել մարտնչելու։ Վահագնի հրամանատարները վստահեցնում են, որ Մարտակերտը կանգուն մնաց միմիայն Վահագնի և նրա նման զինվորների ու սպաների շնորհիվ, որոնք կարողացան անուրանալի պայքարի գնով կանգնեցնել հակառակորդի գրոհը։ Մի անգամ էլ զանգեց ուրախ իր արածից ոգևորված, դա դեռ կռվի առաջին օրերն էր, ասես մամ, հիմա պապիկը հերոսացած, ասում է, որ ես էլ ես սերնդի երրորդ հերոսն եմ, չէ, ասեցի հա տղ ես հերոս ես, մեկ էլ ասես ինչ եմ ասում, ախր պապիկը երկու ախպերա կորցրել, մեկը պատերազմի ժամանակ 41 թվին 18 տարեկան եղբորն ա կորցրել, մեկն էլ 92 թվին Ղարաբաղյան պատերազմի ժամանակ, ես ինչ ասեցի, ասեցի չէ վակ, ես հերոս չեմ ուզում, ասես չէ մամ, սա կտեսնաս համազգեստս պահել է, որ բերեմ պատմություն դառնա, ասի հա տղ ես, դու կբերես, ես կպահեմ թոռների կցույց տա։ Լուսանկարում Վահագնը Մատաղիսի զորամասի լեգենդար հրամանատարներից մեկի Գևորգ Կիրակոսյանի գլխարկն է կրում։ Բոլորը գիտեին, Գևորգն այս գլխարկն առանձնահատուկ էր սիրում, թե որքան է գնահատել Վահագնին ու նրա տեսակը հրամանատար Գևորգ Կիրակոսյանը, որ նրան է նվիրել իր գլխարկը, այժմ կարելի է ենթադրել, այժմ արդեն լուսանկարներին նայելով միայն։ Նաիրա Համբարձումյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ։ Եվ այս թողարկման վերջին տեսանյութը, որը վերապրելու անկասելի ձգտման ու վերածննդի մասին է, վերածնունդ, որը տեղի ունեցել Ղուզանյանների ընտանիքում։ Լույս աշխարհը եկել 44-օրյա պատերազմում անմահացած Գևորգ Ղուզանյանի եղբայրը Մխիթարը, իր հետ բերելով նոր հույս ու հավատ և վերահաստատելով հայազգի վերապրելու դարավոր կամքը։ Գևորգը պատերազմի օրերին եղել է ջրականում իր զինակիցների հետ, թեժ մարտեր մղել թշնամու դեմ և ոչ մի վայրկյան չի երկմտել ու չի ընկրկել, գիտակցաբար իր կյանքը զոհելով անուն հայրենիքի։ Քաչ հայրենիքին հետ մահու պարգևատրվել է մարտական ծառայություն մեդալով, պատմում է Հովանես Պարաշյանը։ Տղայից հետո շատ, իհարկե շատ ծանր ապրումների մեջ էինք, հետո որպեսզի կարողանանք ապրել նորից, որոշեցինք, որ նորից երեխա ունենանք, որ Փարքասու վերջապես ստացվեց, շատ դժվար ընթացել իհարկե։ 44-օրյա պատերազմում միակ որդուն կորցնելուց հետո տիկին Աստղիկն ու նրա ամուսինը նոր կյանք պարգևելու որոշում էին կայացրել։ Առողջական ծանր խնդիրների և բազում այլ դժվարությունների միջով անցնելուց հետո երկար սպասված մանկան ճիչը Ղուզանյանների ապրելու նոր հույսն ու լույսն է դարձել։ Փոքրիկին Մխիթար ենք դրել անունը, զգացողությունները դեռ չես կարա իհարկե այսպես բառերով չեմ կարա ասեմ, ենք քարան համբերությամբ էինք սպասում, ամենաշատը իմ աղջիկներ սպասում, շատ, ամեն օր բաներ անում, երբ ա ծնվելու։ Մխիթարը ժամանակից փոքրին շուտ է ծնվել, բայց չնայած հղիության բարդ ընթացքին նորածնի հետ ամեն բան կարգին է, լիովին առողջ է։ Քաշը 2730-ն ա ծնվել, բոյը 47 սանտիմետր, իրա ժամանակից մի քիչ շուտ, մի երկու շաբաթ մոտավոր, ամսի 29-ին, հոկտեմբերի, ոյ, իրոն։ Կրցել որդուն գրկած տիկին Աստղիկը ասում է, կյանքը շարունակվում է, պետք է ապրել, պայքարել ու նոր կյանք տալ, մյուս որդեկորույս մայրերին էլ նույն խորհուրդն է տալիս։ Այդ ուրիշ զգացողությունն ա լրիվ են, որ երեխին արդեն ծնվում ա, արդեն չգիտեմ քո մոտ, արդեն հանուն իրա ուզում ես ինչ-որ մի բան, հանուն այդ երեխու ապրես, իրա նպատակին հասցնես, խորհուրդ կտամ ուղղակի փորձեն, որ
Շատ դժվար է, իհարկե, ես անցել եմ այդ ճանապարհը, ես գիտեմ ինչքան դժվար է այս տարիքում արդեն։ Շատ դժվարություն է, բայց պետք է փորձեն։ Պետք է կարողանան ուղղակի ուժ գտնեն, պայքարեն, ուրիշ ձև չկա։ Դիմագծերով փոքրիկը նման է ավակի եղբորը Գևորգին, որը բազում երազանքներ անկատար թողեց և չխնայեց կյանքը հանուն հայրենիքի։ Գևորգը սակրավոր էր, հոկտեմբերի սկզբին Մեղրից տեղափոխվել էր Ջրական, մի շարք մարտական առաջադրանքներ կատարել և զոհվել Իշխանաձորում թշնամու անոթաչուի հարվածից 17 զինակիցների հետ։ Ու չնայած կորստի ցավին հայրը համոզված է, իր նորածին որդին էլ պետք է ավակի պես նույն արժեքներով դաստիարակվի։ Սիրել հայրենիքը, մեր հողն ու ջուրը, ուրիշ այդպես միայն, նույն ձևով, նույն ոգով կփորձենք դաստիարակել հայրենիքի համար, մեր երկրի համար, որպես արժանի քաղաքացի։ Նորածնի դուրս գրման պահն է սպասված ակնթարթը բոլորի ու առաջին հերթին Ղուզանյանների համար, հուզմունքով ու բոլորի շուրթերից հնչող ամենակարևոր բարեմաղթանքով, թող որ փոքրիկ մխիթարը խաղաղ երկնքի տակ մեծանա։ Հովհանես Պարաշյան, Ռուբեն Մնացականյան, Զինուշ։ Եթերում Զինուշներ շաբաթվա առանցքային իրադարձություններով, հետևեք մեզ նաև վիրտուալ տիրույթում բանակային նորություններին ծանոթանալով առցանց։ Մեր հաջորդ հանդիպումը զինվորական կարգապահությամբ ուղիղ մեկ շաբաթ անց է նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ։